ka funksion 27 tarin եւ առաջին քսի դա սոցիալական դերբարությունն է որ ասում ենք ամաչ ունենք ապարը ունենք ադրբեջանի ադրբեջանի տարիքը որոշակի առաջին ադրբեջանի նախընտրական տարին ձեր դրավարապատմությունը այն է որ հայաստանի հանրապետական քաղաքացիությունը ազգային ամենատարածքային խնդիր է եւ որի մասին դուք դեր նախաձեռնել եք Հակառակորդությունը դրանք նորմալ պրոցեսներ են, որովհետև հակառակորդությունը դա նաև բազմակարգության դրսևորում է, կարող է լինել տարբեր կարծիքներ նույն կուսակցության մեջ, բայց կարևորը այն է, որ կոալիցիոն երեք կուսակցությունները համախմբված են նախագահի նախնական ծրագրի շուրջ և վճռական են նախագահ Սարգսյանի գլխավորությամբ իրականացնել Հայաստանի առաջարկը։